Չէին սպասում հաղորդման շրջանակներում Դավիթն ու ես հյուրընկալվել ենք միջազգայնագետ, ինֆլյուենսեր Լիլիթ Դավթյանի եւ Artfocus-ի համահիմնադիր Հովիկ Մարկոսյանի նոր բնակարանում։ Մենք room tour չենք արել։ Սա առաջին անգամ մեր հետևորդների համար room tour է ու կտեսնեն սիրուն։ Կարիերա թե ընտանիք։ Չէ, այն։ Իսկ ես քո պլանների մեջ չէի մտնում։ Դե էդ եմ ասում, եթե ես շարունակեի այդ մասնագիտությունս խորացնել, դու իմ պլանների մեջ չէի մտնելու էլ։ Իսկ ընտանիքը կայացավ, որովհետև Ես նստում եմ իմ մեքենան, Սիսիանից գալիս եմ Երևան։ Է։ Հա։ Լուրջ։ Հա, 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 հա։ Ասա որ հա։ Հա, իրոք ճիշտ։ Power bank եմ առնում ու գնում եմ Դալմա, որ տամ իր ասացին չնստի։ ԱՄՆ-ից Հայաստան մշտական բնակության։ Ավելի շատ գումար ենք աշխատում, բայց պրիորիտետը դա չէ, մենք ընտրեցինք ապրել այս կյանքը։ Չէին սպասում Լիլիթ Դավթյանի եւ Հովիկ Մարկոսյանի հետ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք Չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մառանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.